Խնդրեմ։ Շնորհակալություն, բայց ինչ կարուսնային անդրադառնալ եք, ուզենայի մի փոքր հետահայաց նաև ավելի վերևից, ոչ թե հետահայաց, ավելի խորքային, ասած չի։ Հա, ավելի խորքային անդրադառնալ խնդիրներին։ Նախ իրականում շնորհակալություն ցանկանում հայտնել 5165 շարժման նախաձեռնության համար, որովհետև իսկապես հրաշալի քննարկում է եւ առավոտից շատ հետաքրքիր մտքեր են հնչում, թե պետք է կրկնեմ նաեւ, որ իրականում ինչ այն միտքը, որ կրկնեցին նախորդ մանախոսներից շատերը, որ մենք խնդիր ունենք իրականացման հետ, գաղափարների պակաս չկա, խնդիր կա իրականացման ռեսուրսների եւ միջոցների հետ։ Ես մի փոքր ինչ կուզենայի խտասնել գույները, ինչ որ պարոն Քոչյանը ներկայացրեց միջազգային զարգացումների առումով, եւ մասնավորապես իրականում մենք գտնում ենք մեծ անկայունության շրջանում, որը գնալով ընդլայնվում է, եւ դրանք հիմնականում ճգնաժամերի տեսքով են եւ անավարտ հակամարտությունների սկսվող եւ չավարտվող պատերազմների ու հակամարտությունների տեսքով են։ Կարծես դոմինոյի էֆեկտով դրանք շարունակվում են, սկսվում են, չգիտեմ, Իրաք, Սիրիա, հետո անցավ մի փոքր անց Միջին Ասիայում է շարունակվում այդ թեթև կրակը, Հարավային Կովկասում մեր հակամարտությունը սկսվեց, այժմ Ուկրաինայում, որտեղ է հաջորդ դոմինոյի քարը, դժվար է կարելի հաշվարկել, բայց կարծում եմ սա դեռ վերջը չէ եւ մենք մի փոքր ինչ նման ենք, այսինքն ջրապտույտը գնալով ընդլայնում է ավելի մեծ թվով երկրներ, եւ ոչ մեկը չի կարողանում այդ ջրապտույտից դուրս գալ, եւ մենք էլ որպես այդ ջրապտույտի մեջ ընկած երկիր, կարծես այդ մեծ պատկերից փորձում ենք ավելի տեղայնացնել մեր խնդիրները, բայց իրականում պատկերը շատ ավելի մեծ է։ Եվ նորից կրկնեմ միտքը, որ իմ գործընկերը ասաց, որ կարծես թե մարդիկ խուսափում են լուծումներից, իրականում ոչ թե լուծումներ չեն լինում, լինում են ժամանակավոր պայմանավորվածություններ, որոնք ինչ-որ մի կերպ հասցնում են ինչ-որ մի ստադիայի, եւ այս ընթացքը, որը գնում է, վստահ ես կարծում եմ, եւ բազմաթիվ նաեւ վերլուծաբաններ են կարծում, որ բերելու է միջազգային իրավակարգի փոփոխությունների։ Անկեղծ ասած, ՄԱԿ-ի գործունեությունը, որին հետևում եմ ակտիվորեն 25 տարուց ավել, իրականում երբեք ոգևորված չեմ եղել եւ տպավորված չեմ եղել ՄԱԿ-ի արդյունքներով, բայց ական այժմ այն գրեթե չգործող կազմակերպություն է վերածվել։ Իր լուրջ որոշումներ կայացնելու ունակ կազմակերպություն չէ։ Եվ ամենահետաքրքիրը, որ այդ իրավակարգի փոփոխությունները նշмарվում են, դա գործող միջազգային կազմակերպության առևտրի համաշխարհային կազմակերպությունում արկա ստագնացիան է։ Այսինքն նույնիսկ տնտեսական միջազգային իրավակարգը սկսում է խնդիրներ ունենալ։ Շահագրգռված կողմերը շատ են այդ իրավակարգը վերանայելու, սկսած մի շարք պետություններից, վերջացած որոնք, որ կարծում են այլևս post երկրորդ համաշխարհային պատերազմի աշխարհակարգը չի արտացոլում արկա բալանսը, վերջացած նրանը, որ այսօր եթե համարում ենք 100 խոշոր տնտեսությունները աշխարհի, դրանցից 50%-ից ավելին տրանսազգային կազմակերպություններ են, որոնք նույնպես շահագրգռված են խաղի կանոնների փոփոխությամբ։ Այսինքն մենք ունենք խաղի կանոններ, որոնք սկսում են չգործել օրստորե։ Եվ այդ ինչպեսին կլինի այդ միջազգային իրավակարգի վերանայումը, սկզբունքների վերանայման տեսքով, նույն կարծում եմ սահմանների անխախտելությունը, որը իրականում երկու ռեգիոնալ համաձայնությունների մեջ է ներգրաված, ինքը դոմինանտ միջազգային սկզբունք չէ, եւ անպայմանորեն դա վերանայվելու է, հաշվի առնելու, որ դա ներկայումս շատ է խանգարում նաեւ հենց այդ նույն տրանսազգային կորպորացիաների գործունեությանը։ Որոշումների կայացման մեխանիզմները, ինչպես է լինելու միջազգային հասարակության մեջ, հանրության մեջ որոշումների կայացման մեխանիզմները։ Եվ այս ընդհանուր այս ցունամիի մեջ մենք ինչպես ենք ինչպեսի վիճակում են գտնվում Հայաստանը, անկեղծ ասած, Հայաստանը գտնվում է ինչ-որ լիբանանացման փուլի մեջ, ես մեծ սեր ունեմ Լիբանանի ժողովրդի հանդեպ, ուղղակի անունը օգտագործում եմ որպես մոդել այն երկրի, որտեղ միջազգային դերակատարները իրենց հարցերը լուծում են երկրի ներսում։ Մենք սկսում ենք գնալ այդ ճանապարհով։
Արցախի վերաբերյալ Արցախը մասնատված է, մեծ մասը օկուպացված է, շրջափակված է, զուրկ է տարական միջոցներով իրեն ապահովելու հնարավորություններից եւ այնչոր գնալով ավելի է սեղմվում օղակը Արցախի շուրջ։ Եվ այս իրավիճակում սովորաբար այդ տրանս անցումային իրավիճակներում ինչ են անում երկրները, եթե սպասում են աշխարհակարգային ինչ-որ փոփոխություններ, պետք է ուժեղացնել կոշտ ակտիվները։ Կոշտ ակտիվները դրանք պաշտպանությունն է, անվտանգությունն է, պաշտպանական գծերը, ստրատեգիական դաշինքները, դրանք են կոշտ ակտիվները։ Ցավոք սրտի մեր այսօրվա քննարկման մեջ մենք ավելի շատ քննարկում ենք փափուկ ակտիվների խնդիրները։ Ես ուղղակի պիտի խնդրեմ նաև, եթե հնարավոր է, գուցե նաև փակ քննարկում լինի, որը շատ ավելի արդյունավետ կարող է լինել, բայց կոշտ ակտիվներով զբաղվելու քննարկում է պետք, որովհետև կոշտ ակտիվներով քննարկումը հանրայնորեն չի կարող լինել, ես իրականում այդ խնդիրը կամ։ Ես փորձեմ անդրադառնալ նաև միջազգային երկու խնդրի եւ հարցին պատասխանեմ, երկու խնդրի։ Մեկը սերունդների պատասխանատվության խնդիրը կա։ Կարծում եմ մեր սերունդի վրա դրված է պատասխանատվությունը կանգնեցնելու մեր աստիճանական հայրենազրկումը, որը 150 տարի է շարունակվում է։ Մենք հայտնվել ենք մի իրավիճակում, մենք 150 տարի առաջ մենք թվերով բնակչության թվականակով ռեգիոնում համադրել ենք եղել քրդերի հետ, համադրել ենք եղել Կովկասի թաթարների հետ։ Մենք այսօր հետ ենք սարսափելի։ Մեր արյալը կրճատվել է արմատականորեն։ Մենք նման տեմպերով մենք ապագայում տեղ չենք ունենալու տարածաշրջանում։ Ուղղակի վերածվելու ենք հերթական, չգիտեմ, փոքրամասնությանը, որը որ սպասում է ինչ-որ մի սպոնսորի, որը որ տեր կկարողանա ազգային իրավունքներ։ Մենք իրապես պետք է կանգնենք եւ Արցախը ամենակարևոր փորձակարն է մեր քննությունը, արդյոք մեր սերունդը կբռնի այդ քննությունը տեր կանգնելու Արցախին, պահելու Արցախին։ Իրականում Արցախը մեր համար նաեւ ստրատեգիական որոշակիորեն փոքրությամբ լուծում է նաեւ ստրատեգիական խորքի խնդիրը, որը այժմ ընդունենք, այսինքն մենք ունենք նաեւ վտանգված է մեր մոտ Սյունիքը լիովին։ Եվ այս ընթաց վերադառնալով միջազգային կազմակերպություններին, ուզենայի նաև անդրադառնալ, անշուշտ, եթե մենք խնդիր ունենք միջազգային կազմակերպությունների հետ աշխատելու, պետք է աշխատենք ամենագործուն կազմակերպության հետ, դա ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն է։ Վերջին քննարկումները ցույց տվեցին, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում իրականում կան երկրներ, որոնք պատրաստ են վերցնել խնդիրը եւ շարունակել։ Սրա մեջ պետք է լինել հետևողական։ Այսինքն տպավորություն կա, որ մենք քննարկումը առաջարկեցինք, քննարկումը ոչ մի բան չեղավ, ամեն մի միջադեպ պետք է տանել անվտանգության խորհուրդ։ Ամեն մի միջադեպ։ Ամեն մի միջադեպ պետք է այնպես անել, որ անվտանգության խորհուրդը ստիպված լինի արձագանքելու միջադեպերին, այլ ոչ թե ունենալ մի ինչ-որ քննարկում, փորձել հայտարարության տեքստ համաձայնեցնել, չհամաձայնեցնել, չհասնել ինչ-որ իջակի, հետևողականորեն պետք է անել, բայց ցավոք սրտի դա իրականում միայն կառավարության մենաշնորհն է, այսինքն այս իրավիճակում ես ուրիշ, չգիտեմ, մյուս կազմակերպությունների հետ ես որևէ բան չէի պահանջի, եւ իրականում, եթե նայում ենք նույնիսկ միջազգային դատանի որոշումները առանց, եթե անվտանգության խորհուրդը հետամուտ չի լինելու այդ միջազգային դատանի որոշումների կատարմանը, միջազգային դատանի որոշումները կարող են մնալ թղթի վրա, եղել են այդպիսի դեպքեր։ Նա պիտոնյան չեք կարծում, որ այս